Gebor Ferkatz! Mora Kulaneta! Nelly! Man! Oh! Gebor Ferkatz! Gebor Ferkatz! Կամ վերադարձել է դասախոսությունից։ Վերադարձել է Գևորգ ջան, վերադարձել է։
Եթե չի տարվել իր ստեղծագործական աշխատանքով, ասացեք խնդրեմ, որ ձեր Հայվան Բոտվինիկը իր անգնահատելի ժամանակի ֆոնդից մի քանի օր է տրամադրել։ Այ քոնես ուրալքի, հա։ Այդ ճորոմ-ճորոմ վրացերենի փոխարեն լավ չէ լինի մի երկու բալել հայերեն սովորեն։ Մանդրադայ, ախր ոչ էս կողում ես, ոչ էս կողում ես։ Այ ճորփերան, գնա, նմանը կտաչում է։ Քերեկե որքի նման քողծրող ու զուրցակից չէր։ Խաղում էին բակում, նա մուտքի առջև։ Գալիս էին ուսում արդեն դասավորված տախտակի դիմաց։ Մրցամարտն ամեն օր տեղի էր ունենում, նույն կերպով ու նույն տեսքով։ Սպիտակներով միշտ ես էի խաղում, խաղում էին գրազով։ Երկու շիշ սափերաբի վրա, իր զակուսկյով, հիմնական ռող, կարմիր ռող։ Բարով, քերի Գևոր։ Երբեք շուտ չէր պատասխանց, բազմ է միջև քայլ անեմ։ Բարև, գումար դնում եք։ Չէ։ Ախախ, վկայեք, գումար չի ուզում։ Հարևանները, սկզբում մեղվի նման մեր շուրջն էի պտտում, հետո հոգնում էին մշտապես կրիվներից, թողնում էր։ Հետե, հոգնեցի, ձեր գործին ացեք։ Այսպես թե այնպես, ես ու քերը Գևորգը մեր բակի լիրավ տերերն են։ Իսկ նա ինչ խոսք, մեզ իհարկե դուր են գալիս։ Կարգելի Գևոր կարտավազդի, քալերը ինչու եք արձանագրում։ Կարգում եք ես։ Ախր ես չեմ գրում։ Պետի գրես։ Իսկ եթե գրել չգիտեմ։ Եթե անգրագետես ու տխետ, ես գրի կարդեմ քո փոխարեն։ Իսկ դու տակը կամ խաչ կդնես, կամ էլ մատնահետքը կթողնես։ Մատնահետքս ինչու պետք է թողնեմ։ Ես ով կալանավոր չեմ։ Կալանավոր, այդ բառը միշտ ընդգծում է, Քերի Գևոր քանչանում գերի էր եղել։ Եվ այդ բառը նյարդեն ասում եմ է, դես է շահելու հնարավորություն ունեմ։ Դրաման ջղայնացնում է, հա ջղայնացնում է։ Եթե շունշան որդի, նամյակներդ թող։ Ես քեզ հիշեցնում եմ, որ մաթեմատիկայից երկու ունես, ֆիզիկայից երկու ունես, վրացերենից երկու ունես, հիշեցնում եմ։ Բայ փոխան դու ես սովորում, դու ես կուրսից կուրս փոխադրում, հա։ Եթե ուզում ես իմանաս, ինձ էլ հենց դա ես արտասանում։ Քերը Գևոր, բայ այդպիսի կրթություն որտեղ է ստացել, գերության մեջ, հա։ Ինչ գերություն, այ հարամզադա։ Այն, որ նավթլուղի կայարանն անցար, միջև Ռոստով ձեռքդ վեր պարզած հայ Հիտլեր էի կոչում։ Գևորգ ջան, դու խելացի մարդ ես, գլուխ չդնես ես լացիակի հետ, թե չէ կսիրես, իսկ դա քեզ սազական չի։ Շախ։ Վայ, իսկական գողի քայլեր։ Հայ քայլեր է, ոչ թե գողի։ Հայրենիքի դավաճանից ուշքել ոչ էր սպասում էի։ Ինչու եմ հայրենիքի դավաճան, այ հարամզադա։ Նրա համար, որ հանձնվել ես Հիտլերին։ Մենակ ես։ Ուրիշների հետ գործ չունես։ Ուրիշների հետ գործ չունեմ, բայց ուրիշների հետ է։ Ինչ կարող է անել։ Պետք է դուրս գայր ու ընկեր Հիտլերին ասեիր, որ դու այդ լաչակավորների նման չես, որ դու չես հանձնվել։ Ինչու գարդե չես ասում։ Տոտխ մար անկայնով է գարդե ասում։ Ես քեզ հիշում եմ, այն որ մի մատ երեխա էր, այդ օրվանից մայմունես առայսօր, ոչինչ չի փոխվել։ Անից մի Դարվին ու իր հնարած էվոլյուցիայի տեսությունը, թե քեզանից մարդ դուրս կգա։ Ես չես, ի՞նչ էվոլյուցիա, ի՞նչ բան։ Թու այ հարամզադա։ Ուրեմն հայրենիքի դավաճան չես կարելի։ Այ բալամ, հայրենիքի դավաճան կլինեի, եթե կանգնեի Հուդայի պես, ասեի ընկեր Հիտլեր, ընկեր Ստալինը, Գեցիմինյան այգում է տա։ Հեշ մի ապտջիչ։ Ոչ էլ դիվիզայի մոտ ճանես։ Ոչ։ Ոչ գումարտակի, ոչ բաշտի, ոչ էլ դասակի։ Այ տղաշար ես, եթե երբևէ որևէ մեկին դավաճանել են, դա իմ անետան է, այն էլ ընդամենը մի անգամ, իմ ամբողջ կյանքի ընթացքում, այն էլ գործողման ժամանակ, քութայիսում, մի մատուցողով։ Ասեք։ Քերը Գևորգ, ոչ մի բան էլ պարզ չէ։ Անետա, քանի դեռ մեղ չեմ գործել, քանի դեռ բայտոչիլի նման չեմ ճխլել ես Հարամզադային, երկու լիտրանոցը բեր։ Հեի պարտվեց, ծիծաղեք, ծիծաղեք, իմ ժամանակն էլ մի օրվ կա։ Ինչ ես խոսում, այ տղա, ինչ է ուզում ես սպանեմ ու վրեզ մարդ հաշվենք ես։ Վայ, մարդ չես, հայր չես, ասում եմ չունեմ, փող չունեմ իմ ասում, վայ։
Քեզ նման տղա ունենայի, օրը 3 անգամ կսպանեի։ Անետա, իմ հաշվին 10 ռուբլի քուր այսօր ապակասում։ Բողքը կլարա ցետքին փողոցում են վաճառում։ Կլարա ցետքին։ Հացը գիտես, վրացական փորին եմ սիրում։ Գինի համար 5 սափերա։ Բան ասեցի այն մարդ։ Ասում եմ Անետա ջան, մի անգամ է 10 ռուբլի քուր այս մեր տղին։ Քաղաքներ ավազակներ։ Դուք փակվեք Անետա Ջանկոբյան, հա՞։ Չեք ստանա ասերիստներ։ Երկուսդ էլ չգուեք աչքից ցույց չեն համարի փոխարեն։ Քացախ ու ստրիխնին կխմացնեմ ձեզ։ Կարծում եք չգիտեմ, հա՞, որ խոսքներ մեկ է կարելու ամեն իրաքիչ հալանում եք փողես։ Քո հաշվին արդեն 120 ռուբլյան տվել ես չեմպիոնինի։ Հայկենիք շահ ես, ի՞նչ ես ասում, ի՞նչ ես խոսում։ Բա ինչու գոնե մի անգամ դա չախտում, գոնե դու մի անգամ չես գնում գինի առնելու։ Վան է դա ջան, ախր ի՞նչ տարբերեցինք, քո ակն մատար։ Մեկ է, ես որ պարտվեմ, ես որ գնամ գինի առնելու, թողը քեզնի չեմ վերցնելու։ Ահ, ասեք, ասեք, ինչու չչորացավ են մարդու լեզուն, որ ասաց, թե սա հայ մարդ է, հաշմե նկատ, փողի բադրի իմացով։ Էդ ի՞նչ տեսակ հաղթանակ է, որ փողը ես պիտի տամ, շիշը ես պիտի տամ, ճաշը ես պիտի պատրաստեմ, գինին ես պիտի մատուցեմ, իսկ ուտող ու խմող դու պիտի լինեք։ Գնա, գնա քայլեր մի քիչ։ Անետա Մուրակույրը միշտ այսպես չկանանում է, բայց միշտ է գումար տացի, շատ բարի մարդ է։ Կլարա ցետկի, իսկը Գևոր Քերուզած է։ Գաբարջով ագենաց հալեն։ Գաբարջով ագ։ Ինձ մի հատ գինի, մի հատ հաց ու բող։ Անետա, ես ինչ ես թողես։ Գինին միշտ բակում էին խմում։ Չգիտես ինչու, որովհետև ոչ պայմանավորվում էին ոչ էլ բան։ Ոչ էլ գինին ձեռքներս ենք չառում, կործես թե ամեջ մոռանում ենք։ Քերը Գևոր, բերեցի։ Անետա, բաժակները բեր։ Հացը կկտրտես։ Առաջի բաժակով իհարկե խմում էինք Անետա Մորաքրոջ ու մորը Սկենացը։ Անետա, դիգին Անիկո, ձեր Կենացը։ Հա, մերսի Գևոր ջան, մերսի։ Հետո ծնողների Կենացը։ Ծնողների Կենացը։ Հետո Վրաստանի Կենացը։ Իսկ Վրաստանից հետո Հայաստանի Կենացը։ Քեռը Գևորը օգշեցուցիչ բաներ էր պատմում Վրաստանի մասին։ Ձեր Վրաստանը սիրել եմ։ Նման է ոսկեթան, վանչապ գեղեցիկ ու ազնվացել նժույքի, որն ի դժբախտություն ձեզ գտնվում է այնպիսի տեսարժան վայրում, որ ամեն անցնող դասնող ուզում է հեծնի, բայց փառք Աստծո, որ ամեն տականքի թույլ չի տալիս իրեն հեծնել, միայն արժանավորներին։ Եթե զգա, որ սրանք են չափի զգացումը կորցնում, այնպես կշպրտի, որ վիզները կկոտնի։ Դու դեռ երեխա ես, ես շատ բան չգիտես, մինչդեռ ես այնքան բան եմ տեսել։ Զարմանահրաշ երկիր է ձեր Վրաստանը, և թող կեցը։ Թող կեցը։ Դե ես ու ամնամոս չեմ, հոխոտակեր չեմ, մարդ եմ, չէ։ Դե ես էլ պետք է Հայաստանի մասին մի հաճելի խոսք ասեմ, ոչ ախր ինչ ասեմ, ես Հայաստանի մասին ոչինչ չգիտեմ, բայց ամենայն դեպս պարզես լինելու համար դիպան կմկմում եմ էլի։ Քեռը Գևոր, Հայաստանի նման երկիր աշխարհում չկա։ Դու դու ինչ գիտես, այ հարամզադա, գոնե մի անգամ եղել ես Հայաստանի։ Ճիշտ է, չեմ եղել, բայց կապվածել եմ, շատերից եմ լսել, թե դու հենց այս միածինը, ինչ արժե։
Հետո կարծում ես քիչ բան է, որ մարդկությունը իր երրորդ կյանքը սկսել է Արարատից։ Դե մի խոսքով քեռի Գևորգ, եթե մի թերություն չունենայի, անթերի երկիր կլինեի։ Ի՞նչ թերություն, Միտո։ Ծով, քեռի Գևորգ, ծով չունեմ։ Ինչ ճիշտ է, ճիշտ է։ Բայց ոչինչ, Սեհան ունի, ծով չէ, ի՞նչ է։ Սեհան ի՞նչ ծով է, այ բալա, իսկի պորտ չունի։ Դուք էլ մի պորտ կառուցեք, անդր դրեք, Սեհան ստոպը։ Եթե մայմուն ծառացուկ, լեզուկ քեզ քաշի, ես են Հայաստանը։ Հավերժություն է, որ ներառում է ամեն ինչ։ Պարզ է։ Ոչինչ պարզ չէ։ Հիմա կհասկանաս։ Սել քեզ մար։ Լասը տեսնեմ այսօր որտեղ ես եղել։
աշխատա վարում թե եկեղեցում։ Ինչու ես ասում։ Մտախո ես ու իմաստով։ Նորից կանչեցին միտը։ Ու՞ր։ Այնտեղ էլի գերության աշխով։ Ո՞նց չկրծա։ Երևումը չի վերջացա։ Ինչ է ուզում այդ շամբորդին։ Երկու մեղք է բարդում ինձ վրա, ավելի ճիշտ երեքը։ Ասում է թե ինչու ես գերի ընկել, ինչու ինքնասպան չես եղել, ինչու ես երկչախմբում երգել։ Ինչ երկչախմբում։ Դու ես գիտեմ որ ասեմ։ Քառնակից վերադառնալիս ես ու մի ռուս տղան հոգնած հալից ընկած տղաներին ոգևորում ենք։ Նա բալալայկա էր նմանում, ես էլ երգում էի տաշի տուշի, տաշի տուշի, մադամ պապու գա, տաշի տուշի, տաշի տուշի, ազին ռուբլ դայ։ Զարուսների համար, վրացների համար քիչ առաջ որ երկեցի։ Աստված, երկինք երկիր, գերմանացիների համար բերան չեմ բացել։ Մինչդեռ նրանք էին մեզ համար սրուլիկո երգում։ Ես անհավատը կպել է թե գերմանացիների համար ես երգել։ Ինչու ինքնասպան չես եղել, ինչու ես գերի ընկել, նախ զենք չունեք։ Եվ եթե ունենան, այդքան հեշտ բան է ինքնասպան լինելը։ Հարցնում եմ, քանի տարեկան ես։ Ո՞ւմ ես հարցնում։ Քեննի չին։ Հարցնում եմ, որ այդքան խիստ ես ու վրազող, քանի տարեկան ես։ Բա քո գործը չի։ Եվ իմացիր, եթե երեք օրվա ընթացքում սպառիչ պատասխան չտվեցիր, ինձանից չնեղանաս։ Քերգե, որ քեզ շանվորդին մի անգամ էլ կանչեց, ինձ հետդ կտանես։ Մի ժպտայս լուրջ եմ ասում, ինձ հետդ կտանես։ Կտանեմ, Վարդի, կտանեմ, միայն թե նստի։ Տեսար պարտվում ես, կարնեցիր, չէ։ Համարսարանի պարկու պարձանք։ Հարամի պապ մի տեսնեմ, ոնց է եղել է, որ հարցել են, ով եմ, Մարքսի Էնգելս թարգմանը։ Երեկիսը։ Ոնց է եղել է։ Հիտո, ոնց որ վերջացավ։ Աստված, չի անում։ Երեկևոր, Երեկևոր, Երեկաս, Մորան Քույրան է դա, հորեմի, հա։ Հարկավորեցին 1950 թվականի հունիս ամսվա առաջի շաբաթվա երեքշաբթի օրը։ Նինուշվիլի փողոցում շուկայի ծաղկի սպիտակ վարդեր էի գնել։ Սկզբում մոտեցա Մորաքույրյան էր դա, հետո Նելին։ Դմիտրի Դարչիշվիլի, բայց մի տան ասում։ Չէ, դա չեմ հարցնում։ Ուզում եմ ասել, հանգուցյալի ի՞նչն ես։ Տղան։ Չէ։ Քրոջ որդի, եղբոր որդի, գուցե ուրջունն է։ Չէ, չէ։
Ուղղակի մտերիմն է, պարտական է։ Ինչ պարտական է, ընտանիքը նոր է գնացել։ Պարտականիք ունեմ, բոլորին վերջերս երկու շիշ կոնյակ պարտվեցի, չէ ասեցի տես, շախմատ խաղալի ձեռքերից վրա մահացավ։ Անդ ինչ է։ Իմ Արտաշ է, սրան էլ հետո։ Արտաշ, թե աստված կսիրեք, օգնեք պարտքստան։ Կօգնեմ, կօգնեմ, բայց երկու շիշը շատ չէ։ Լավ, մեկը խմենք, մյուսը տեսնենք գերեզմանը։ Համուսարյանն ինչ է։ Քերը Գևորգ։ Քերը Գևորգ, թող աստված հոգի լուսավորի։ Թող ես կոնյակը Անուշ լինի ինչ է։ Ընդունի Վիկտորը բար։ Տեսնի շուտ ասաց։ Դե եկեք խմենք Քերը Գևորգի կենացը։ Հաստատ եկի դուսավորը։ Արտաշ, Աննա դու տեսքը դժում են, որ հայ ես։ Հայրեն գիտես։ Հա, դեն ինչ այդ, որ հայրեն չի մանան։ Հետո նել գիտե։ Թե աստված կսիրես, ասա խնդրեմ էլի։ Աստուն հայրեն ոնց են ասում։ Բայ Արամզադա, վրա ձեր են հայրեն մեզ հերիքի, հիմա էլ ուզում ես հայրեն սկսել։ Քերը Գևորգները ինձ այդպես անվանում։ Չէ, չէ, Արտաշ ջան, չեմ ուզում հայհոյել։ Ուղղակի ինձ թվաց, որ Քերը Գևորգը մանալուց առաջ ինչ-որ բան ասաց Աստուն։ Ինչ ասաց։ Չգիտեմ, լավ չլսեցի, բայց կարծես թե ասաց Աստված ինչի համար։ Այդպես էլ ասա։ Դե ինչ է նշանակում։ Համերթ ռադա։ Դա ինձնա, ինձնա։ Մերտ ու ռատո։ Դե, ես էլ իմ պատմությունը, վերջ։